գրում եք արդեն։ Այո։ Այն գաղափարը, որ արձակվում է այս հանդիպումների և այս հավաքությունների ընթացքում, հրիմին դրված կլինի Այդ գաղափարը մենք դեռևս 90-ական թվականների սկզբին արձակել ենք որպես Հայաստան, Բելարուս, Ռուսաստան միութենական պետությունների միություն։ Գրել ենք այդ մասին, արտահայտվել են ուրիշներ, այդ մասին գրել ենք Հայոց աշխարհում, Մոնետիկ առաջին անկախ թերթում։ Եվ այլ, ինչ է ասելիքս, ասելիքս նա է, որ սրանք շահեկան են, շահեկան։ Եթե ազնվամիտ մարդիկ են համախնդվում մաքուր գաղափարի շուրջ։ Ոչ մի դեպքի ներկապոխել, որ կան մարդիկ, ովքեր ուզում են Հայաստանի ձեռքեն անկախությունը, այլ Հայաստանի մոտ պահել իր գոյության, ապահովության, երկրի և ժողովրդի ապահովության երաշխավորից։ Մոտ պահենք ավելի։ Ավելի մոտ պահենք, որովհետև ինչպես անցած 30 տարիների և մանավանդ առաջին 10 տարիների և վերջին 3 տարիների պատմությունը ես ցույց տվել։ Մարդիկ անձնասիրությունից չեն կարողանում ազատվել։ Կարող են այդ անձնասիրության պատճառով, օտար միջամտությունների և դրդումների պատճառով ողբերգություն բերել երկրի գլխի և ժողովրդի մասին։ Հետևաբար, երբ որ այդպիսի ամուր մի ձեռք բռնած կլինի մեր ժողովրդի ձեռքը, մեր պետության ձեռքը, թույլ չի տա, որ պատեհապաշտները, մորթապաշտները, յութապաշտները վերջնականապես երկիրը կամեն կործանում։ Այդ իմաստով բարձր եմ գնահատում այս մտեցում, այս շփումը բարձր եմ գնահատում։ Ղրիմը ինձ համար շատ հարազատ եզեր կա, որովհետև ստեղծագործական ձեռներից մեկն է եղել միութենական կոկտեբելը, որ Թեոդոսիայի հարևանությամբ եղել է միջնապես, և մենք գնացել ենք ընդդեմ համարները, վայելել ենք ծովը, եթե ուզենք աշխատել, աշխատել ենք, որովհետև մեզ որոշ հնարավորություններ է տրվել այդ բանի միութենական ստեղծագործական տան հարմարությունները դիմադրել։ Անշուշտ կարոտով եմ հիշում, կարոտով եմ հիշում, ես անձայնացի երկրի քաղաքացի եմ, ես հիմա մեր փոքրիկ Հայաստանի քաղաքացին եմ, և չեմ կարողանում իրագործել իմ քաղաքացիությունը։ Պարոն Դավոյան, ինչու մենք չկարողացանք գնալ նույն Ղրիմի ճանապարհով և ի վերջո լուծել Արցախի հարցը այնպես, ինչպես Ղրիմը, հա, վերամիավորվեց Ռուսաստանի մայր հայրենիքին։ Հիմա մենք պատերազմական վիճակի մեջ ենք, չէ՞, Արցախում հաղթանակ տարանք, և այլն, և դա չարի աչքի վրան էր, չարի աչքի վրան։ Եվ հետո մենք, որ մեր մասին ասում են, թե ինդիվիդուալիստներ ենք, այլ, հա, նրդապաշտներ ենք, ամեն մեկս մեր ես ավելի ենք պաշտում։ Ես ուզում եմ ասել, որ դա խելքի պակասությունից է, մեր ժողովրդի հարաբամած խելքը չի տեղավորվում
մեր իշխանության բանի համանի մեջ բստրլիք եւ խնդրը չի ասկանում սա ցավալի իրողություն է ես հույս ունեմ որ մոտ ապագայում ի վերջո կարողանանք մեր երկիրը ազատել ժողովրդին ազատել այս պարապալի իրողություններից իրես ուզում եմ ես նախադասությունը ասել համաժողովրդական հարցում կա հարց կա որը դու պատասխան ստանա ում կողմից դովիդ են որոշել Խարուկի համար ցախերին հավաքում մեր ազգի ընտիր ընտիրագույն երիտասարդներին հավաքեցին տարեցին տարան խարուկ վառեցին թուրքերի կոտքերի առաջ որպեսզի վրեն տականան թուրքերը իրենց ցրտուկ ազերիները եւ մեր միջի թուրքը Հա, խարուկեի, խարուկի համար ցախեի, հավաքում ամբողջ մեծ տեսնում եք այդ ամուր ձեռքով կարողանա երկիրը ստեղծված իրավիճակից դուրս հանել, հատկապես հիմա, որ կամաց-կամաց նախընտրական շրջան է սկսվում Հայաստանում։ Ամուր ձեռքի… Այո, ում եք տեսնում, որ կարողանա… Ես մտավախություն չունեմ, ես ասել եմ և շարունակում եմ ասել, պետք է հայացքը ուղղել այն կողմը, այն մարդկանց կողմը, ովքեր գործ են արել, ստեղծել են պետականության էլեմենտները ստեղծել, որպեսզի ամբողջացնեն պետականության տակ։ Ռոբերտ Խոչարյանը ես Սերժ Սարգսյանը, երկուսը։ Երրորդ ուժը մեր ժողովրդի մեջ շահարկող, երրորդ ուժը ուժը։ Հիմա 20-ից ավել կուսակցություն է բացվել նոր, որոնք ասում են, որ մենք երրորդ ուժ ենք։ Ես ուզում եմ մեր ժողովրդին ասել, երրորդ ուժը մեր ժողովրդի մեր ուժն է, ամբողջական մեր ուժը, երրորդ ուժը դա է, այդ երրորդ ուժը պետք է իրեն առաջ տանողներ, ես երկու անուն ասեցի, նրանք իրեն շուրջուն են, որ ցարու գեներալներ, քանակաշինության մասնակցած հզոր մարդիկ, ունեն դիվանագետներ, ունեն ազգային անվտանգության ծառայության մարդիկ, ոստիկանությունը, որ լավ չի պահում իրեն, և ասում են, մենք մեր ծառայությունն ենք, այ իրագործում, նրանք պետք է հիշեն, որ իրենց պարտականությունը ծառայական պարտականություն, ժողովրդին պաշտպանելն է, ոչ թե իշխանության երկրից քաշքը, ես այս բառերը հատուկ ասում եմ իշխանության երկրից քաշքը, որովհետև նրանք քաշ են տալիս իշխանությանը, ես իրենց հարգում եմ, իրենց հետ շատ եմ շփումներ ունեցել, երևի կունենան, եթե Աստված կյանքս ներկայացնի։ Շնորհակալ եմ։